Ինչպես տեղյակ եք, նախախորհրդարանը ձեռնամուխ է եղել նոր որակի հայկական պետության ձևավորման և զարգացման ռազմավարական հայեցակարգի մշակմանը։ Այսօր մեր հերթական բնապահպանական մասն ենք ներկայացնելու։ Ես կփորձեմ արագ անդրադառնալ բնապահպանական ոլորտի շատ ընդհանուր գծերի մեջ համաշխարհային համատեքստում ներկայացված իրավիճակին, որովհետև Հայաստանը բարձ է գտնվելով այս երկիր մոլորակի վրա, նաև այս հարցում, հատկապես բնապահպանության հարցում, բնապահպանություն այնպիսի ոլորտ է, որտեղ սահմանները այլ ոլորտների դեպքից ավելի ևս վիրտուալ են, բնապահպանությունը չի ճանաչում սահմաններ, և մենք արդեն երկար տարիներ ի վեր գիտակցում ենք, որ աշխարհ մոլորակը գտնվում է բնապահպանական ճգնաժամի շեմին կամ նույնիսկ բնապահպանական ճգնաժամի մեջ։ Իհարկե այսօր արդեն մի քանի դասնամյակ ամբողջ աշխարհը մտել է համընդհանուր համագարկային ամեն ինչ բարբագող համաշխարհային ճգնաժամի մեջ, և բնապահպանական ճգնաժամը այդ համընդհանուր ճգնաժամի կարևոր երևույթներից մեկն է, առանցին վերցրած ինքը ճգնաժամ է, որը բաղադրիչներից մեկն է այդ ընդհանուր ճգնաժամին։ Առանցին վերցրած, վստահ եմ, որ բոլորս գիտենք թվերին, համատվերին սպասվող զարգացումներին բնապահպանության առումով, ընդամենը հիշենք, որ դեռև մի քանի օր առաջ, ընդամենը օրեր առաջ Միացյալ Ազգերի գազմագերության շրջանակներում գազմավորված միջկառավարական կլիմայական զարգացումների առնչությամբ պանելը իր զեկույցներ հրադարագել, որտեղ հաստատում էր, որ ներկա գործընթացների շարունակման բարակայում, ներկա դարու վերջավորության երկիր մոլորակի վրա ջերմաստիճանը բարձրանալու է 3.8-ից 4.7 աստիճան ցելսիուս աստիճանով, ինչը ահավոր մեծ դակացում է իրենից ենթադրվում, նշանակում, որի դեպքում բացի ձորի մագարտակի բարձրանալուց դեղի կունենան կլիմայական իսկապես շատ աննկարագրելի փոփոխություններ, և որի հետևանքով և գենսակործունությունը մարդկանց և առողջությունը մեծապես կխատարվի։ Այդ նույն ուսումնասիրությունը գտել է, որ մոլորակի դակացման պրոցեսը և մթնոլորտի մեջ կարբոնի էլեմենտների տարածման տեմպերի գեսը, այսինքն 1750-ական թվականներից սկսած, արդյունաբերական հեղափոխության սկզբից մինչև այսօր ավելացել է անցած 40 տարիների ընթացքում, այսինքն վերջի դասնամյակները եղել են մոլորակի ջերմաստիճանի տակացման առումով և բնապահպանական այլ աղետների ներկայացված վտանգների առումով ամենա ակտիվ տարիները։ Այլ ուսումնասիրությունների համաձայն աշխարհի բնական բաշարների, ռեսուրսների 1/3-ը սպառվել է անցած 40 տարիների ընթացքում։ Եվ դեռևս այլ ուսումնասիրություններ գտնում են, որ աշխարհի հողատարածությունների 40%-ը ինտենսիվ հողագործության, երկրագործության պատճառով
իր որակը մեծ չափերով գործել է, այդ 42-ից ինչ-որ չափով դոգոսներ արդեն դարձել են լրիվ անապատային, աշխարհում արգա է ջրի ամենալուրջ խմելու, մաքուր ջրի ամենալուրջ վտանգ, մեկ խոսքով երկիր մոլորակը իսկապես գտնվում է բնապահպանական և գենսոլորդային լուրջ պրոբլեմի առաջ. Ինչից է առաջացել այս իրավիճակը, իրավիճակը առաջացել է իհարկե արդյունաբերական տնտեսության զարգացումով և անխափան թափ ստանալով, այս իրավիճակը առաջացել է որոշ բաղադրիչների բարակայում նաև երկրի մոլորակի բնակչության թվի անհամեմատ աճով, սակայն առաջինը արդյունաբերության այն մոդելը, որը բերել է այս իրավիճակին, արդյունքն է եղել տնտեսական այն եղանակին, տնտեսվարման եղանակին, որի գլխավոր շարժարիտը և գոյության իմաստը դրամապանությունը շահույթի ապահովումն է։ Շահույթի ապահովության առաջ բնությունը և մարդիկ զոհվում են բարի իսկական և փոխապերական իմաստով, և այս իրողությունը հանգեցրել է մի իրավիճակի, որից հետո արդեն ամբողջ մոլորակին վտանգ է սպառնում։ Սա համաշխարհային ճգնաժամի զուտ առանցին վերցրած բնապահպանական բաղադրիչն է, որը մեզ հուշում է, որ այս ձևի տնտեսվարում այլևս հնարավոր չէ աշխարհում, և մարդիկ պետք է գտնեն թեկուզ զարգացման, շատեր ասում են զարգացում այլևս հնարավոր չի, կամ զարգացում առանց բնությունը խատարելու հնարավոր չի, դա այլ քննարկման թեմա է, շատ կարևոր, սակայն այս պահին մեզ համար ոչ այդքան առաջնային, այս պահի համար։ Համենայն դեպս զարգացում անգամ եթե լինի աշխարհում, աշխարհի մասշտաբով, դա պետք է հիմնված լինի տնտեսվարման և բնության հետ հարաբերությունների լրիվ այլ դրամապանության վրա։ Համաշխարհային ճգնաժամը միմիայն բնապահպանական ճգնաժամ չէ, դա ինչպես ասացի և բոլորիս համար կարծում եմ նորություն չէ, դա համընդհանուր ճգնաժամ է, սկսելու համար բարոյական, արժեհամակարգային, քաղաքական, տնտեսական։ Տնտեսական առումով միգուցե տնտեսական ճգնաժամը վերջին տարիներին կարևոր խտան է հանդիսանում այլ ոլորտներում ևս այդ ճգնաժամային լուծումներ գտնելու և բարոյական, արժեհամակարգային և այլն, սակայն տնտեսական ճգնաժամը մեծ նշանակություն ունի և որի մեջ ևս, տնտեսական ճգնաժամի մեջ ևս բնապահպանությունը ունի իր ուրույն տեղը, ինչ առումով։ Վերջին տասնամյակներում 1970-ից սկսած արեմտյան զարգացած արդյունաբերական երկրներում գնալով ավելի դժվար է դարձել իրական տնտեսությունում, այսինքն ապրանքների արդատությունում, և այդ ապրանքների արդատության ոլորտին սպասարկման ծառայությունների ոլորտում շահույթ ապահովելը, շահույթի ապահովումը դարձել է շատ դժվարին։ Եվ այդ պատճառով է, որ մի կողմից այդ երկրներում տնտեսական գործունեությունը, այսինքն կապիտալը անցնում է սպեկուլատիվ ֆինանսական ոլորտում սպեկուլացիա անելու ընդրանքին, որի պատճառով մենք յուրաքանչյուր տարին մեկ ականատես ենք լինում ֆինանսական ցնցումների, և որի վերջինը 2007-2008-ինը 20-րդ տարու ընթացքում 1930-ականներից հետո չտեսնված ճգնաժամ էր։ Երկրորդ լուծումը, որ նրանք գտնում են արդյունաբերության, այսինքն իրական տնտեսության արդահանումն է, ոչ թե ապրանքների արդահանումը, այլ հենց արդյունաբերության ոլորտի արդահանումը դեպի աշխարհի ծայրամասեր, այսպես կոչված երրորդ աշխարհի երկրներ։ Ինչու՞, որովհետև գլխավոր պատճառներից մեկը, որով ինչի հետևանքով արդյունաբերականացած, զարգացած երկրներում իրական տնտեսությունում շահույթ ապահովելը դարձել է
չափազանց դժվար, գլխավոր պատճառներից մեկը, գլխավոր պատճառը այն է, որ ինքնաժեքը բարձրացել է։ Իսկ ինքնաժեքը, ապրանքների ինքնաժեքը պարգանում է երեք բաղադրիչներից, մեկը մարդկանց աշխատանքի դիմաց դրվող աշխատավարձն է, աշխատավարձների բլոկը, մյուսը պետության վճարվող հարգերն են, և երրորդը բնության հասցված վնասների փոխհատուցումն է։ Եղել են ժամանակներ, որ այս երեք բաղադրիչները եղել են շատ-շատ ցածր և շահույթը շատ բարձր։ Ժամանակի ընթացքում այս երեք բաղադրիչներն էլ, բայց այս դեպքում մեզ հետաքրքրում է բնապահպանական, բնավճարների բաղադրիչը, այդ երկրներում և դեղի բնակչությունների պայքարի և գիտակցության զարգացման և այլ պատճառով ավելացել են։ Եվ արդյունքը այն է, որ չնայած այսօր գլիման և գենսոլորդը դեռ շարունակվում է գերդոտվել նաև այդ երկրներում վարվող տնտեսական կարգավորության պատճառով, սակայն արդյունաբերությունը արտահանվել է դեպի երրորդ աշխարհի երկրներ, որտեղ այդ ինքնարժեքը, ապրանքների արդատության ինքնարժեքը դեռևս շատ ավելի ցածր մակարդակում է գտնվում։ Սա ինչ է դալիս։ Սա դալիս է այդ երկրներին, այդ երրորդ աշխարհի երկրներին, ընդ որում ոչ բոլոր երկրներին, այն երկրներին, որոնք բազմաթիվ ունեն որոշակի առավելություններ և իրականացում են շատ կոնկրետ քաղաքականություն դառնալու համար արդատվող երկրներ։ Մենք գիտենք, որ դրանցից գլխավորը արդեն 20 տարի է Չինաստանն է, չինական հսկան։ Այդ հնարավոր, այս արդյունաբերության տեղափոխումը դեպի երրորդ աշխարհի երկրներ մի կողմից ահավոր շարունակում է բնության մոլորակի գերդոտվածությունը, մյուս կողմից նրանց տալիս է զարգանալու հնարավորություն։ Բայց այս հնարավորությունը ևս սահմանապակ է, որովհետև այն նույն պրոցեսը, որ դեղի է ունեցել այդ երկրներում, դեղի է ունենում այս երկրներում ևս, և ընդամենը ես մի օրինակի համար ասեմ, մենք հիմա տեսնում ենք, որ որոշ շատ աշխատադար արդյունաբերական ջյուղեր արդեն Չինաստանից դուրս են գալիս և տեղափոխվում են Բանգլադեշ, Ինդոնեզիա, Վիետնամ և այլն և այլն, և այս գործընթացը շարունակվող գործընթաց է։ Կարևորը այստեղ այն է, որ համաշխարհային մասշտաբով մենք ունենք ճգնաժամ, որը գալիս է ուղիղ բնապահպանությունից, այսինքն բնապահպանական ճգնաժամ է, և ունենք համընդհանուր ճգնաժամ իր տնտեսական ջղավորումով, որի մեջ բնապահպանությունը ևս ունի իր կարևոր տեղը, այսինքն բնապահպանական վճարների ավելացումը որոշ երկրներում բերում է համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի, որը բերում է հարցադրման է ենթարկում, հարցականի է ենթարկում տնտեսվարման այդ նույն մեթոդը, որը հիմնված է շահույթ ապահովելու դրամապանության վրա։ Հետևաբար երկու առումներով աշխարհում խնդիր է դրվում շահույթ ապահովելու, շահույթ գուտակելու դրամապանության վրա հիմնված տնտեսվարման համակարգը փոխել, բնապահպանական խնդիրների լուծումը և ընդհանրապես տնտեսվարման մեթոդների փոփոխությունը բարձրապես ցանկության խնդիր չի, այլ և Հայաստանում, և ամբողջ աշխարհում դրված ամենալուրջ խնդիր է։ Եթե այդ խնդիրներին լուծում, դրական լուծում չգտնվի, վերջ դնել բնության ավերման և գենսոլորդի ավերման այս մեթոդներին, և եթե վերջ չտրվի դնդեսվարման այս մի քանի հարյուրամյա եղանակին, ամբողջ բնությունը և աշխարհը գտնվում է լուրջ վտակների առաջ։ Մենք պարտավոր ենք Հայաստանում, պարտավոր ենք մեր կոնկրետ խնդիրները ուսումնասիրելու և լուծելու զուգահեռ գիտակից լինել այս համաշխարհային երևույթին։ Եվ ոչ միայն պարզապես բնապահպանական գիտակցություն ունենալ, այլ նաև գիտակցություն ունենալ սոցիալ-տնտեսական զարգացումների և համապատասխան եզրակացություններ անել։